Faktör TV'nin şarınakı mı yoksa herhalde ama tağavarım yürüyen kalelen kira ve paspan vartan harutsunyan in parun harutsunyan şuna kalem verir haberinin tuneli hamar parun harutsunyan şarjı mı poğotis dega poğfes depi azgayın joğov banak tutunlarının tanım hedef ume ikin tatskin u inç karoğe kasel inç pesk gıdne hatek. Şarjman antaski yerke petke gınatvi miyayın drakan saparutsunları yarşanı şarjı mer. İnç veraberum e artyunkin antaskin yev zargatsunlerin yev hangırvanin apa İhalke miyen yeşe, yere bitti hanrapetüsünün şat şat ele yeter çasenk bolur nel, vestaş çeyin hacı gütüyan vara, nakim forsere haşvi arnelo, bayt el şarjlı makar oğatsan, gazma kirpiçnere, şarjman gazma kirpiçnere yeftan oğnere, aynpes gazma kirpeli ve aynpes tanel, or garantiyet hacı gütüyan, sa şat met hacı gütüyan, sa bekum emet numer patmetyan antazki meç, aytpisi bekum men karten garantiyle ink mekankam, da 1990-ական թվականների սկիզբն էր, երբ խորհրդային միությունը տապալվեց եւ մենք հրճակեցինք անկախ հանրապետություն եւ բոլորս ահա այսպես, ինչպես այսօր ոգևորված էինք, որովհետեւ եւ ցանկանում էինք եւ ակնկալում էինք ապագա հաջողություններ։ Այսօր նույնպես կան եւ ցանկություններ եւ ակնկալիքներ, որ ապագայում հաջողություններ կլինեն։ Բացառությամբ նախորդ այդ տարիների, 90-ականների երկրորդ կեսից սկսած մինչեւ վերջին 10-15 օրը, երբ մեր հանրությունը դրական զարգացումների նկատմամբ որևէ հավատ չեր ունենում։ Իշխանությունները այնպիսի իրավիճակ էին ստեղծել Հայաստանում երկար տարիներ, որ հավատ, որ կլինի լավ, հավատ, հույս, որ երբևէ ինչ-որ բան փոխվելու է դեպի լավը չկար։ Այսօր կա այդ հույսը, կա նաև այդ հավատը, ինչի համար կրկնեմ, պետք է ծափահարել այս շարժման ընդհանրապես և կազմակերպիչներին։ Որպես իրավապաշտպան իշխանությունների քայլերը ինչպես կգնահատեք այլ կիրառած առաջին օրերին կիրառած ուժի առումով ու հետագա նրանց քայլերի մասին։ Իշխանությունները գիտեին Հայաստանի այս դեռևս այս իշխանությունները իմացել են, ճանաչել են եւ գիտեին եւ այսօր էլ գիտեն նրանք միայն իշխանությանը մնալու միայն մեկ ճանապարհ՝ դա ուժն է։ Միայն ուժով եւ մահակներով են նրանք երկար տարիներ իշխանավարել։ Այդպես եղել է միշտ, բոլոր ընտրությունները նրանք կազմակերպել եւ կերծել են, բոլոր ընտրություններում էլ նրանք պարտվել են եւ այդ պարտությունները արձանագրվել են մեր հանրության կողմից եւ շատ դեպքերում նաեւ միջազգային հանրության կողմից, բայց մահակի ուժով, զենքի ուժով նրանք կարողացել են մնալ իշխանության, իսկ դրա գագաթնակետը արդեն եղել է 2008 թվականը։ 2008 թվականի մարտի 1-ի կրակոցները, Այրյունը, այդ Այրյան հետևանքով նրանք շարունակեցին եւս 10 տարի մնալ իշխանության։ Եվ կարծում եմ այսօրվա շարժման կազմակերպիչները, ոչ թե կարծում եմ, նույնիսկ վստահ եմ, որ հաշվի են առել նախքին բոլոր փորձերը, պայքարի բոլոր փորձերը, հատկապես մարտի 1-ը 2008 թվականի, եւ մարտի 1-ի ձեռքբերած փորձը, ունեցած փորձը 2008 թվականի շարժման հզորագույն շարժման փորձը հաշվի առնելով է, որ այսօր կազմակերպեց եւ տեղի ունեցավ այս շարժումը եւ գրանցեց հաջողություն։ Կարծում եմ, որ նախքին բոլոր պայքարները այդ տարիների ընթացքում եղած ընտրությունից ընտրություն, հատկապես եղած պայքարները հիմք հանդիսացան այսօրվա հաջողության համար։ Այսօր էլ Հայաստանի իշխանությունները կկրակեին, ուշ կկիրառեին, մենք դա տեսանք, թե ինչ էին նրանք անում առաջին օրերին, եթե ունենային դրա հնարավորությունը։ Այսինքն մարտի 1-ը կարող էր կրկնվել, բայց չեղավ, ինչու՞։ Այո, ես այդ կապակցության փոքրիկ գրառում արդեն արել եմ, հրապարակել եմ։ Ես կարծում եմ, որ մարտի 1-ին նրանք կրակել էին իրենց բոլոր փամփուշտները, նրանց պահոնակը դատարկ էր, նրանք այլևս չէին կարող մարտի 1-ը իրականացնել, իսկ նրանց ճանապարհը իշխանության մնալու մարտի 1-ն էր։ Ըստ էության մարտի 1-ը մարտի 1-ով սպառվել էր մարտի 1-ը, եւ այդ հնարավորությունը նրանք արդեն չունեին, նրանք փորձեցին, բայց տեսան, որ չի ստացվում, որովհետև արդեն սպառվել էր այն հնարավորությունը, որ արդեն նրանց այդ դեպքում ոչ միայն Հայաստանի Հանրապետության ներսում չէին ընկալի եւ չէին ճանաչի, այլ նաեւ միջազգային հանրությունը արդեն նրանց կմերժեր, որովհետև չի կարող նույն մարդը կամ նույն մարդիկ չեն կարող անընդհատ նույն գործողությամբ, նույն կրակոցներով այրամբ շարունակել մնալ իշխանության եւ մարսել դա։ Սա է գլխավոր կարևորագույն պատճառը, որ նրանք չդիմեցին կամ դիմեցին ուժի պատճառով այդ աստիճանի, դա մարտի 1-ի փորձն էր։ Ինչ վերաբերում է ովքեր են մարտի 1-ից կամ 2008 թվականից դասեր քաղել,
Կարծում եմ լավագույն դասերը 2008 թվականից քաղել են այս շարժման կազմակերպիչները։ Ասենք Նիկոլ Փաշինյանը եղել է նաև 2008 թվականի շարժման ակտիվ գործիչներից մեկը եւ կարծում եմ, որ այդ ամեն ինչը շատ ճիշտ վերլուծվել է նրանց կողմից, ճիշտ գնահատվել է բոլոր բացթողումները, բոլոր դրական կողմերը եւ այսօր մենք գրանցեցինք, այսօր նրանք գրանցեցին այդ հաջողությունը եւ մենք կարող ենք ուղղակի ուրախանալ։ Պարոն Հարությունյան, ինչպեսին կլինի իրավիճակի հանգուցալուծումը, արդյոք կշարունակվի այս խաղաղ կերպով կշարունակվի։ Ես կարծում եմ, որ այո, արդեն վտանգները վերած, եթե չասենք վերջնականապես, բայց ըստ էության վտանգներն արդեն վերանում են։ Կան տեսականորեն կան դեռ վտանգներ, բայց դրանք զուտ տեսականորեն։ Ես կարծում եմ, որ մայիսի 1-ին տեղի կունենա ընտրությունը, կգրանցվի վերջնական դե յուրե հաղթանակը, որից հետո արդեն մեր հանրությանը եւ նոր իշխանությանը մեծ դժվարություններ եւ մեծ փորձություններ են սպասվելու։ Ձեր կարծիքով ինչու հայ հեղափոխական դաշնակցությունն ու Ծառուկյան դաշինքը որոշեցին աջակցել շարժմանը։ Մի պատճառ կա՝ շարժման հզորությունը, ուժը։ Շարժումը հզոր էր, շարժումը ուժեղ էր, շարժումը համաժողովրդական էր եւ բոլոր նրանք, ովքեր դուրս կգային այդ շարժման դեմ, նրանց սելավի պես քշելու էր տաներ այդ շարժումը։ Պարոն Հարությունյան, նշեցիք, որ առաջիկայում դեռ նոր մարտահրավերներ են լինելու, կառանձնացնեք մի քանիսը, որոնք են։ Օ, դա արդեն լուրջ, շատ լուրջ։ Օրինակ ես անձամբ երբեք չէի կամավոր գոնե չէի համաձայնի իմ ուսերին վերցնել այն բեռը, որ բեռը, որ վերցնում են Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները։ Վերջին 10-15 տարիների ընթացքում Հայաստանում այնքան մեծ եւ այն բարթագույն խնդիրներ են կուտակվել եւ ներքին, հատկապես ներքին, առավել եւս ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ, որ շտման ենթակա են եւ այդ ամեն ինչը շտկելու համար շատ մեծ էներգիա է պետք, շատ մեծ պատասխանատվություն է պետք, ժամանակահատվածի ժամանակի անկալման շատ մեծ ունակություն է պետք։ Այդ իմաստով եմ ես ասում, որ ծանր է լինելու նրանց համար, ծանր է լինելու, բայց նրանք կամավոր են գնացել այդ քայլին, արել են իրենց քայլը, հասել են հաղթանակի եւ հաջողության, եւ նրանց խնդիրն է ամրապնդել այդ հաղթանակը, այդ հաջողությունը եւ մնալ։ Նրանք արդեն մեր պատմության մեջ են, բայց մնալ այդ պատմության մեջ ոչ միայն դեկող, այլ նաեւ որպես տանող եւ հանգրվանին հասցնող ուժ։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, ես հիշեցնեմ, որ Factor TV-ի տաղավարում զրուցում էին իրավապաշտպան Վարդան Հարությունյանի հետ, շարունակեք հետևել մեզ։